Pari Yerego Sireliner, ինչպես միշտ այսօր եւս եկեք դերունական աղոթքով սկսենք մեր այս Երեգոյի սերդողությունը։ Օրդնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերգինս ես Սուրբ Եղիցի անունքո, Եգեսե արքայությունքո Եղիցին գամքո, որպես հերգինս եւ հերգրի, զհաց մեր հանավասոր դուր մեզ այսօր եւ թող մեզ զբարդիս մեր, որպես եմ մեկ թողունք մերոց բարդավանացի եմ մի դանիրս մեզի փորձություն, այլ բրգյաս մեզի չարեն։ Զիկոյ արքայություն եւ զորություն եւ բարք Հավիտյանս Հավիտենից ամեն, իմաստություն հոր Հիսուս դուր մեզ իմաստություն, սպարիս խորհել եւ խոսել եւ գործել առաջիկո համենայն ժամ, իճար խորհրդոց իպանից եւ իգործոց բրգյաս մեզ, եւ ողորմիակո արարածոց եմ մեզ բազմամեղածս, ամեն։ Մեր աղոթքը շարունակենք սիրելիներ Հայր 45-րդ Սամոսով։ Բիդի պարապանեմ քեզ, իմ թագավոր Աստվածս, քո անունդ բիդի օրդնապանեմ Հավիտյանի Հավիտյան, բիդի օրդնապանեմ քեզ ամեն օր, մեծ է դերը եւ ամեն օրդներկության արժանի, անչափելի անոր մեծությունը, բոլոր սերունդները բիդի քովապանեն հրածները դեր, բիդի պատմեն հզոր գործերդ, Բարեկութ եւ ողորմած է դերը, ամբերադար եւ սիրով լեցուն, բոլորին հանդեպ բարեհաճ է դերը, իր կտությունը գդարած է իր բոլոր արարածներուն վրա, թագավորությունդ բոլոր ժամանակներուն համար է, եւ դերությունդ բոլոր սերունդներուն համար, դերը հավատարիմ է իր բոլոր խոստումներուն մեջ, նախանցախնդիր է իր բոլոր գործերուն մեջ, դերը արդար է իր վարմունքի մեջ, դերը մոտիկ է անոնց, որոնք իրեն գաղոթեն, բոլոր անոնց, որոնք իրեն գաղոթեն անգերծությամբ, անիգա իր մի ագնածողներուն փապակը կգադարե, անոնց աղոտ կգլսե եւ կփրկե զանամուկ, դերը կբահե բոլոր զինք սիրողները, մինչ կորուստի կմատնե բոլոր ամպարիշները։ Այս աղոտ Սամոսով սիրելիներ մեր աղոտքը բարձրացնենք Աստված եւ իր ողորմությունը խնդրենք, իր ողորմությունը խնդրենք այսօր, այս պահում, բոլոր բարականերու համար, հիվանդներուն, նեղյալներուն, պատերազմի մեջ եղողներուն, զրգյալներուն, զրգվածներուն, անիրապածներուն, բոլորին համար մեր աղոթքը բարձրացնենք։ Եվ ինչպես Սամոսներու մեջ գրված է, դերը գլսե եւ առավել եւս կպատասխանե բոլոր անոնց աղոթքները, որոնք իրեն գաղոթեն անգերծությամբ, իրեն գաղոթեն ամենայն հավատարմությամբ, հնազանդությամբ եւ վստահությամբ։ Հետեւաբար եկեք մեր աղոթքը բարձրացնենք նույն ոգիով, նույն հասկացողությամբ, որպեսզի ոչ թե միայն լսողը լա դերը, այլ նաև իր խոստումին համաձայն կատարող, օգնության հասնող, պահող, բահբանող։ Դեր Oh.
Իսուս փրկիչ մեզ ողորմյա։ Քու ողորմությամբ եւ կտությամբ ով երդավոր հայր։ Քու ողորմությամբ եւ կտությամբ նայիր ամբողջ աշխարհին մարդկության։ Որ այսօր ամբողջ աշխարհը ալեկոծության մեջ դեղ-դեղ պատերազմներ դնդեսական դատնապներ, անորոշություն, վախ, սարսափ, անբուժելի հիվանդություններ, բնության աղետներ, ընդրություններ, գաղափարախոսի պայքարներ եւ ամեն տեսակի դժվարություններով իմաց է մարդարարածը, որ գարիք ունի բժշկության, գարիք ունի խաղաղության, գարիք ունի հանգիստի, որուն ամարալ աշխարհ վրգեցիր քու միածին որդիդ մեր Տերն ու Բրկիչ Իսուս Քրիստոսը, եւ անոր դված ճշմարիտ խոստումին համաձայն, ինձի եկեք դուք բոլորդ հոգնած եւ բեռնավորված, եւ ես ձեզ հանգիստ կդիտամ։ Այսօր մարդկություն այդ հանգիստը կպնդրե։ Այսօր ամբողջ մարդկություն այդ խաղաղությունը կպնդրե։ Որ թունդուր մեզ այդ իմաստությունը, որպեսզի ճիշտ դերի մեջ կպնդրենք այդ խաղաղությունն ու հանգիստը։ Որտեղ այդ խաղաղությունն ու հանգիստը միայն տուն է, որ գուդաս, տուն է, որ գշնորհես մարդարարածին։ Գաղոթենք եւ գխնդրենք ես մի ով երդնավոր հայր, որ խաղաղեցնես պատերազմները, թատրեցնես, որովհետև բավականին եղան զոհերը։ Գաղութենք եւ խնդրենք, որ իմաստություն դաս ղեկավարներուն, եթե անոնց սրտերը գարձրացած են փառավոնի նման փշրեսկ ու սիրովդ, որտեղ կյանքերը որ կխլվին, երդասարդները, որ կսպանվին, գնահատակվին, գաղութենք, որ թատրեցնես, գաղութենք նաև այս երկրին համար, որ կպատրաստվի ընդրության նախագահական, հրեա այնպես մը, որ իմաստություն ունենան ղեկավարները, հրեա այնպես մը, որ չարիքը
Չկնա չարիքը հերանա, որտեղ չարին ուզած ուրիշ բան չէ, թե ոչ գործանել, սպանել, աղուտող պատճարել, բայց կուդված խոստումի համացայն դեր Իսուս Փրկիչ, սկիզբենս իր քո աշակերտներուդ և զգուշացուցիր, պատրաստեցիր զիրեն գսելով, պիտի լսեք պատերազմներ, պատերազմներու լուրեր, արհավիրք, սով, սրածություն, բայց կաչալերվեցեք, մի վախնակ, հաստատուն մնացեք, որովհետև շատեր պիտի քան և ձեզ մոլորեցնեն, հաստատուն մնացեք մի վախնակ, որովհետև ես ձեզ հետ եմ, քո ներկայությունը զգալի դարձուր մեզի հետ, ինչպես քո ներկայությունը զգալի դարձուցիր այն երեք երդասարդներուն հետ, որոնք կրակի հնոցի մեջ էին, մեր խնդրանքները շատ են, մեր դժվարությունները անհամար անթիվ, բայց մեկ բան գավոտենք, որ քո կամքը թողոլա, քո տակավորությունը դկա, որտեղ միայն քեզի գվայել է փառք, իշխանություն ու պատիվ, այժմ են մինչև հավիտյանս, ամեն։ Հարի երեկո սիրելիներ, բարի երեկո, և թող իրապես Աստծո ներկայությունը, Աստծո խաղաղությունը, Աստծո սերը և հոգածությունը յուրաքանչյուրիս հետ լինի։ Ինչպես աղոթքի մեջ հիշեցինք, մեր ցավերը շատ են, մեր խնդրանքները անթիվ անհամար են, մեր դժվարությունները անհաշվելի են։ Եվ ինչպես ժողովրդային ասացված մգագսե, օրը նոր, դժվարությունը նոր, ամեն օր նոր դժվարություններ կան, միգուցե նորություն չեն, բայց նույն դժվարություններու բազմապատիկ տարբերակներն են։ Եվ ուրիշ բան չենք խնդրեր, եթե ոչ, ինչպես Քրիստոս պիտի ասեր, երբ գաղութեք, նախ խնդրեցեք Աստծո կամքը։ Եվ Աստծո կամքը ուրիշ բան չէ, եթե ոչ հոգիներու փրկություն։ Աստծո կամքը ուրիշ բան չէ, եթե ոչ անգյալ մարդը, մեղավոր մարդը վերադառնա իրեն։ Աստծո կամքն է, որ մարդ արարածը փրկվի։ Եվ Աստծո կամքն էր, որուն համարալ աշխարհ գրկեց իր միածին որդին, իբրև լույս խավարի մեջ։ Բայց որտեղ մարդիկ խավարը ավելի նախընտրեցին, ինչպես այսօր մարդիկ խավարը ավելի կնախընտրեն, պատերազմներ ավելի կնախընտրեն, սպանություններ ավելի կնախընտրեն, որտեղ ուրիշ բան չեն ներ, եթե ոչ չարին գործն է, որ կշարունակեն։ Եվ անոր համարալ գաղութենք, գաղութենք և կխնդրենք Աստուծմէ, ինչպես Քրիստոս սորվեցուց, աղոթեցեք, որպես այս օրերը գարջրնան, աղոթեցեք, որ այս օրերը շուտ նմնան, աղոթենք, որ դերը շուտով կա, որպես այս բոլորը իրենց ավարտը գտնեն։ Որտեղ այս բոլորը և այս բոլորին տակ ուրիշ բան չէ, եթե ոչ Աստված ին կուզե, որ մարդը, մարդ արարած կոչվածը իրեն վերադառնա, թարցիկը, ապաշխարը, չար գործերեն հերանա, չար խորհուրդներեն հերանա, չարին ծառայություններեն դուրս գա։ Եվ այդ է նաև մեր այսօրվան պատկամը, որ կքաղենք Դանիելի մարգարեությունեն, ինչ որ մեզի կներկայացնե իբրև պատմություն։ Անհրաժեշտ հաջող սիրելիներ, այնպես մենք կգարձենք, որ թեպքեր, որ գբադային մեր կյանքի մեջ, մեզի հետ կապված անձնապես, կամ մեր ընտանեկան, կամ մեր ընկերության, այդ թեպքերը կգարձենք, որ հատուկ են միայն մեզի։ Միգուցե, այո, հատուկ են միայն մեզի, հատուկ է միայն ինձի, հատուկ է միայն քեզի, որտեղ այնպես մենք կգարձենք, որ ինձի պատահածը կգտնա քեզի չպատահի։ Բայց կմոռնանք հաճախ, որ այդ թեպքերը, որոնք կբադային անձնական կյանքի մեջ, նաև իրենց պատկամ ունին ամբողջ ընկերության համար։ Եվ կամ այդ թեպքը, որ ինձ պատահած է, գտնա իր մեջ պատկամ ունենալ քեզի համար, կամ փոխադարձ հակառակը, քեզի պատահած է, ինձ համար գտնա պատկամ ունենալ։ Եվ մեր այսօրվան հատված իբրև շարունակություն, Դանիելի մարգարեության երրորդ գլուխ, բամը վերակաղելու, վերադարմացնելու մեր մտքերու մեջ, թե ինչ էր պատմությունը, եթե ոչ Նաբուկոդոնոսորը երազմը տեսավ, և երազի մեջ բացատրությունը դրվեցավ սելու համար,
թե ինչ կպատրաստվի քեզ համար, ինչ կսպասվի քեզ համար։ Եվ որ մեդու ամիջ ամես Նաբուկոդոնոսոր գարձես մորնալով այդ նպատակն ու բացատրություն այդ երազին, ամիջ ամես վերադարձավ իր ինքնության, իր այդ եսասիրության, իր անձ իբրև թակավոր, իր անձ իբրև աստվածություն ներկայացնելու ժողովրդին, եւ բարդատրելու այն բոլոր ժողովուրդները, որ իր հրամանին, իր իշխանության դակնեն, գալու եւ երկրպագելու այն արծանին, որ ինքն կանգնեց ցուցած էր։ Արծամը իր վեհությամբ, արծամը իր մեծությամբ, գարցեք աստեցություն մտցկելու այդ ժողովրդի ցանկին վրա, ասելով համար դե տեսեք, թե ինչպիսին է Նաբուկոդոնոսոր թագավորը։ Ինչպիսի զորություն ունի Նաբուկոդոնոսոր թագավորը։ Ինչպիսի հսկա մնա Նաբուկոդոնոսոր թագավորը։ Ուրգեք իրենք իր կանգնեց ցուցած արծանեն։ Ուրգեք իրենք իր այդ կատարած այսպես ասած արշավանքներեն, իր հաջողած ծրագիրներեն։ Եվ սակայն այդ ամբողջ ժողովրդի մեջ եղան երիտասարդներ Սետրակ Միսակապետնակով, գալու եւ ասելու ոչ, մենք քու կանգնեցուցած արծանի երկրպագություն չենք ներել։ Որքան էլ այդ արծանը մեծ է, հսկա է, զորություն է, եւ քու ուժը դարձա այդ գործեք ծեւումը, մենք այդ արծանի երկրպագություն չենք ներել։ Որքան էլ մեզի տված էս պաշտոն եւ հանգարց մտավախությամբ որ այդ պաշտոնը գնանք գործընծնել, մենք այդ արծանի երկրպագություն չենք ներել։ Արավել եւս ով որ երկրպագություն պիտի չներ, գրագի հնոց պիտի նետվեր։ Որքան էլ զորացնես այդ գրագի հնոցի ուժգնությունը, մենք այդ արծանի երկրպագություն չենք ներել։ Ինչու՞, որտե մենք ունենք Աստվածը, եւ միայն այդ Աստուծուն երկրպագություն ունենք, եւ միայն զայն կպաշտենք իբրև ճշմարիտ Աստված, եւ անով ու կան քեզի ցույց տալու, թե ով է այդ ճշմարիտ Աստվածը։ Եվ այս բոլոր եղելութենեն հետո, երբ որ Նաբուկոդոնոսոր գփորփոքի, թե ինչպես կրնալալ, որ այս երեք երդասարդները եկան ոչ ասելու իր հրամանին, եւ ով կրնա ոչ ասել, ով կրնա ոչ ասել Նաբուկոդոնոսոր։ Եվ արավել եւս Նաբուկոդոնոսորի արդարությունը կլասելու համար, ով է այն Աստվածը, որ ցես փրկե իմ ձեռքես։ Ով է այն Աստվածը, որ ցես փրկե իմ հաստատած բադիժես։ Եվ երեք երդասարդները կուքան եւ գսեն, այն Աստվածը, որ քեզի փածադրությունը տված ու դեսած երազիդ, այն Աստվածը, որ ստեղծիչն է երկնքին ու երկրին, այն Աստվածը, որ խորհուրդներ կնող ու հայտնողն է, եւ ահա ասիք մենք քեզի հիմա ցույց պիտի տանք, ով է այն Աստվածը, որ մեզ փրկե ու ցերկեց։ Եվ երբ այդ երեք երդասարդները գրակ գնետվին, պատմությունը կշարունակվի եւ գսե, հանգարձ Նաբուկոդոնոսորը տեսավ, դեսավ, որ այդ գրագի հնոցի մեջ փոխանակ երեք երիտասարդները լալու չորրորդ մգա։ Հաջող այս պատմությունը սիրելներ երբ կպատմվի, այնպես մգտվի, որ առասպել մնե, հեկյատ մնե, ինչպես կնալալ, որ երեք երիտասարդներ հանգարդ չորրորդ մը հայտնվի։ Եվ կամ հաջող կփորձենք համեմատական մնել այդ տեսած թեպքը երևույթը գրագի հնոցը, այսօրվան իմաստով համեմատենք եւ ասենք, այսօրը մենք դժվարություններ ունեմ չենք, այսօրը մենք կարծեք ծևոմը գրագի հնոցի մեջ ենք, բայց հանգար չենք տեսներ, ովևէ մեկ, եթե երբեք ես առանցնեմ կողքի սա երկրորդը, եթե երեք հոգիներ ենք, գող մեր կողքին չորրորդը։ Անորոմա քիչաժը սկսեցավ սիրներ թեպքեր, որոնք կպատահին անցի մը կյանքի մեջ, կամ անցերու կյանքի մեջ, կնշանակեն նաև այնտեղ ծրագիր մը կա, այնտեղ նաև Աստծո մատը կա, և այնտեղ նաև Աստծո պատկան մը կա, որ ուզե փոխանցեր այս պարակային թագավորին այդ երիտասարդներու ճամփով։ Եվ որտեղ նաև այդ երիտասարդները իրենք գիտեին, և անոր առաջնորդված էին, Երուսաղեմեն սկսյա, Երուսաղեմեն սկսյա, որ երբ դու կերթակ Բաբելոն, որպեսզի չսպաննվի Երուսաղեմի մեջ, ոչ թե պիտի երթակ Բաբելոն, որպեսզի երկար ապրիք, այլ պիտի երթակ Բաբելոն, որպեսզի այնտեղ վկայություն տաք։ Սիրելիներ, հաջող ոդով այնպես մտք կարծենք, որ եթե եպեք դերը փրկեց սիրենք Գոդորաձեմը, դերը փրկեց սիրենք սպանութերեն, դերը փրկեց սիրենք պատերազմեն, և դարավ սիրենք այսինչ երկիր, այսինչ դեղ, ուրեմն այնտեղ դարավ, որպես իրենք երկար ապրին, ոչ, որպես այնտեղ իրենք վկայություն տան, որպեսի այնտեղ իրենց կյանքի ընթացքով, իրենց կյանքին մեջ են Աստծո պատկամը փոխանցվի այնտեղ ապրող ժողովրդին, այնտեղ ապրող թագավորին։ Եվ այդ պատահեցան նաև ահա այս դեպքին ճամփով։
Թեպմը որ երեք երնասարդներ էին, բալադի մեջ պաշտոնյաներ էին, իրենց պաշտոն դրված էր, մանավանդ առավել ևս իրենց պաշտոնի բարձրացում ար ունեցած էին, երբ Դանիելը բացատրությունը տալի հետո Երազիմ և խնդրել է հետո Նաբուկոդոնոսորին, որ Սեթրագին, Միսակին և Աբեդնագովին պաշտոն մտրվի, և այդ պաշտոնը տալի հետո հանգարձակ երդասարդները եկան ևսին, ոչ, և այդ երեք երդասարդները ինգան գրագի հրոնցի մեջ. Եվ այդ երեք երդասարդներ ու գողքին գրագի հնոցի մեջ, այս անգամ ցույց տրվեցավ Նաբուկոդոնոսորին, որպեսզի Նաբուկոդոնոսորը իր աչքով տեսներ. Սիրելիներ, այս երևույթը մեզ կներկայացնե Աստծո գործելակերպը. Եթե մենք ուզենք իմանալ, գիտնալ, հասկանալ, Աստված ինչպես գործե մարդուս կյանքի մեջ, Աստված գործ է մարդուն կյանքի մեջ, մարդուն կյանքին երևույթները օգտագործելով և անով նաև իր պատկանները փոխանցելով։ Աստված գիտե ինչպես պիտի գործ է մարդուց կյանքի մեջ։ Մեզի կմնա միայն բաց աչքերով տեսնելու Աստծո գործելակերպը։ Որովհետև այսպես համեմատեք, եթե առաջին առիթով Աստված խոսեցավ Նաբուկոդոնոսորին, որպեսզի Նաբուկոդոնոսորը ինքը թարցիկը, և առաջին իսկ առիթով Աստծո մոտեցման եղանակը Երազի ճամփով էր, Երազը ցույց տվավ Նաբուկոդոնոսորին, որ այդ Երազը զինք սարսափեցուց բամը, իր սիրտը խրովեցուց, և ամիջապես արտացավ այդ Երազեն մտահոգված կարծիքով, որ հետո ինչ պիտի լինի։ Եվ եթե եպեք Երազը տակավին դեսություն էր, Երազը տակավին փավարար չէ Նաբուկոդոնոսորին համար, որպեսի հասկնար Աստծո պատգամը ինչ է, ահա ասի Աստված երկրորդ առիթ ու դա Նաբուկոդոնոսորին։ Այս անգամ իր իջ աչքերով տեսնելու համար, թե ով է ամենազոր, ամենադեր, ամենիշխան, ստեղծիչ, արարիչ Աստված, ով է։ Եվ այդ համար գիհիշենք, եթե երբ այդ Երազը բացատրությունը տվեցավ, Նաբուկոդոնոսոր եկավ և վկայություն տվավ, հավանեցավ, ասելու համար Դանիելի Աստվածն է, որ ճշմարիտ Աստվածն է, մյուս Աստվածները, որոնք կային, չգրցան բացատրություն մտալ իմ տեսած Երազիս, այլ Դանիելի Աստվածը ոչ թե միայն Երազս պատմեց, այլ նաև այդ Երազին բացատրությունը դրվեցավ, և հետևաբար այդ բացատրությունը ճշմարիտ է, ուստի այն Աստվածը, որ Դանիելի Աստվածն է, ճշմարիտ Աստված է, որ քաղտիկներ հայտնող է, որ ճշմարտությունը փոխանցող է, հավանեցան Նաբուկոդոնոսոր, բայց այդ թավանությունը մնաց միայն թավանության այդ սահմանափակ վիճակի մեջ, գործնական վիճակի մեջ Նաբուկոդոնոսորը վերադարձավ իր նկարագրին, իր այդ փրդության, իր այդ, այսպես ասած, այնպիսի թակավոր մնալու ճնշողի, այնպիսի թակավոր մնալու ինքնին բարդատրողի, եսագետրոն կյանք ունենալու, որտեւ առաջին առիթով այդ Երազը երբ որ դրվեցավ, այդ Երազի ճամփով ինչ ուզեց ցույց տալ դեր Աստված Նաբուկոդոնոսորին։ Դանիելի բարերը մեր մտքերը բահենք, Նաբուկոդոնոսոր, Աստված ինք քեզի իշխանություն տվավ, Աստված ինք քեզի կարողություն տվավ, Աստված ինք քեզի զորություն տվավ, ուրեմն ինչ որ ունիս Նաբուկոդոնոսոր, այդ բոլորը քեզի դրված են, դու չունիս։ Եվ Նաբուկոդոնոսորը թավանել է, հետո ետ վերադարձավ իր անցյալի նկարագրին, մարդ արարած նկարագրին, ասելու համար, որ այս ուժը, որ ես ունիմ, այս կարողությունը, որ ես ունիմ, այս իշխանությունը, որ ես ունիմ, ուրեմն հիմա օգտագործեմ ինչ բանի համար, իմ եսիս համար։ Եվ ինչ նրավ, արցան մգանտնեցուց, և բարդատրեց, որ բոլորը կան, և այդ արցանին երկրպագություն ունեն։ Երկրորդ առիթը, տեսեք Աստծո ողորմությունն է, որ այստեղ ցույց կտա, Աստված ողորմի մարդ արարածին։ Եվ այս բարակային Նաբուկոդոնոսորը գտարնա նաև խորհրդանիշ սիրելներ մարդ արարածին։ Մարդ արարածը ինչպիսի վիճակներ մեջ որ գա, ղեկավար տասակարգի վրա է, փամբոր տասակարգի վրա է, ուսանող տասակարգի վրա է, ինչ մագարտակի վրա որ է, մարդ արարածը Նաբուկոդոնոսորով գուկա դերը փամը սորվեցնելու մարդուն։ Հաճախ այնպես մը կկարծենք մենք սիրելիներ, որ ամեն իշխանություն, որ մենք ունինք, ամեն քիտություն, որ մենք ունինք, ամեն հարստություն, որ մենք ունինք, ինչ ձևով օգտագործելու, ինչ բանի համար օգտագործելու, եթե ոչ մեր եսին համար և կամ Աստծո փառքին համար։
Եմ Նապուկոդոնոսորը եղավ այն, որտեղ վերջ-վերջո մահամ Նապուկոդոնոսորը սիրելի մարդ արարած է, ինչպես ես ու դու մարդ արարածներ ենք, եւ Նապուկոդոնոսորը եղավ օգտագործելու իր եսին համար, կանգնեցնելու արցանը եւ անոն խորթանշելու ինքզինքը, եւ հետեւաբար այդ արցանին երկրպագությունն էլ կնշանակեր նաեւ իրեն երկրպագությունն էլ։ Այդ արցանին երկրպագությունն էլ կնշանակեր ենթակալալ այդ արցանին, ուրեմն կնշանակեր Նապուկոդոնոսորին ենթակալալ։ Եվ այս երեք երիտասարդները եկան եւ ասին, որ ոչ, մենք քու կանգնեցուցած արցանիդ երկրպագություն չեն գներ, եւ այն աստվածը, որ մեզ բիզի ազատ է, եւ հիմա դու քո աչքերովդ պիտի տեսնես ով է այդ աստվածը։ Եթե առաջին հերթին բավարար չէր լսելով եւ հիմա այս վարակային տեսնելով, լսա թե ինչու աստված օգտագործե լսատեսողական մեթոդը, լսատեսողական մեթոդը։ Եթե ես լսելով Թանիելը պիտի պատմեր, տեսած երազի եւ այդ երազին բացատրությունը լսել էր։ Եվ եթե լսելով պիտի չանտրադառնար Նապուկոդոնոսոր, պիտի դարձի չքար, որքան է թավանի, որքան է խոստովանի, որ ինք է ճշմարիտ Աստվածը, բայց կորզնական կյանքի մեջ, կորզնական քայլերով ինչպես ցույց պիտի դար, ընդհակառակը կորզնական քայլերով ցույց չի տվավ։ Հակառակությունը շարունակեց։ Եվ այս անգամ գա տեսնելով, եթե լսելով բավարար չէ, կոնե հիմա տեսնելով, եւ ինչ տեսան Նապուկոդոնոսով, եւ տեսավ ես գրագի հունոցի մեջ երեք երիտասարդներու կողքին չորրորդը, որ ազատ կգալեն այդ գրագի մեջ գիքալեն, եւ տեսեք ինչ կսե, ահա ես գրագին մեջ չորս արձակված մարդ կտեսնեմ, որ գիքալեն, անոնք ամենևին վնասը չեն չունին։ Չորրորդին դեմքը աստվածներու որդիմը կնվանի։ Օրդնյալը լա Սետրագին, Միսակին եւ Աբեդնագովին աստվածը, որ իր հրեշտակը ղրկեց ու իր ծառաները ազատեց, որովհետեւ անոր ապավինելով թագավորին խոսքը անարգեցին ու իրենց մարմինները գրագի տվին, որպեսզի իրենց աստուծմեն զատ ուրիշ աստուծոմը ծառայություն ու երկրպագություն չնեն։ Ո՞վ է այս սողը Նապուկոդոնոսոր թագավորին։ Իր աչքերովը տեսավ, որ այդ երեք երիտասարդներու կողքին չորրորդը գա, եւ չորրորդին արդահայտությունը, չորրորդին թեմքի արդահայտությունը, ամբողջ վիճակը, որ գերեւի գրագին ընդմեջ են, կսե գնմանի աստվածներու որդիմը։ Որոշե բնական մեկը դե որ բնական չէ, բնական մարդ չէ, բնական երևույթ չէ։ Եվ ոչ թե միայն ասկան, այլ նաև օրդնյալը լա Սետրագին, Միսակին եւ Աբեդնագովին, սկիզբի բարակային օրդնյալը լա Թանիելի աստվածը, եւ հիմա նույն աստվածն է, որ Սետրագ, Միսակ, Աբեդնագով իրենք կբաշտեն, օրդնյալը լա նաև անոնց աստվածը, որը եւ անոնք ապավինելով այդ աստուծույն անարգեցին դսե թագավորին խոսքը, հրանքը, հանձնարին մահը, գրագը, որպեսի իրենց բաշտած աստուծմե զատ ուրիշ աստուծոմը երկրպագություն չնեն։ Նապուկոդոնոսոր գտավանի, Նապուկոդոնոսոր գխոստովանի, որ ով է ճշմարիտ աստվածը։ Եվ հիմա հարց կուտանք, աստված արդյոք ինչու բահեց Սետրագ, Միսակ, Աբեդնագովը, բահեց, որտեղ անոնք հավատքով էին, բահեց, որտեղ անոնք աղոթեցին, բահեց, որտեղ ինք պատկան ունի փոխանցելի Նապուկոդոնոսորի, անոր համար բահեց։ Երիտասարդները գիտեին սիրելիներ, որ եթե երբեք երկրպագություն չունեն, հրահանգ եղած էր, ով որ երկրպագություն չունի, գրագի հնոց պիտի դնի։ Եվ անոնք ինչ ասին։ Անոնք ասին, մենք նախ երկրպագություն պիտի չունենք։ Եվ աղոթեցին Աստծո։ Ամենօրյա աղոթքի բահ ունեին այդ երիտասարդները սիրելիներ։ Ամենօրյա աղոթքի բահ ունեին։ Ամբողջական վստահություն ունեին։ Եվ վստահ եղեք, անոնք չաղոթեցին ասելու համար, ով դեր գիտեն, մենք պիտի երկրպագություն պիտի չունենք այդ արցանին, գիտենք, որ գրագը պիտի նետվինք, բայց ինչ կլա, մեզ ազատե։ Ոչ,
Անոնք աղոթեցին ասելու համար քու կամքը դրլա։ Եվ գիտեն, որ այդ կամքի մեջ ոչ թե իրենց կյանքերն են կարևորը, այլ Աստծո կամքն է կարևորը, եւ այդ կամքի մեջ իրենք փորձեցին տեսնել ինչը, որ Աստված այս բոլորը գնե, որպեսի դարձի հրավիրեն Աբուկոտոնոս օրթակավորը։ Որտեղ սիրելի նույնն է բարական, երբ այս անգամ եկեղեցին ինք եւ եկեղեցվո նահատակները, եկեղեցվո սուրբերը հանցն արին նույնիսկ նահատակություն, եւ նահատակեցան, ուրեմն գնաշա անոնք աղոթեցին եւ անոնց աղոթքը չլսվեցավ, ուրեմն անոնք աղոթեցին, որ չսպաննվին եւ սպաննվեցան, այլ անոնք աղոթեցին այնպես մը, որ թող այս մարմինները մեր թարնա վկայության արիթ որպես։ Եվ այդպես արդեն եկեղեցական հայրերը նահատակներուն թափած գաթիլ արյունները, արյան գաթիլները դարձան սերնահադիկներ, սերնահադիկներ։ Երբ այսական հեթանոս աշխարհը տեսավ, թե ինչպես մարդիկ հանց են գարնել նահատակությունը, ինչպես մարդիկ իքին իրենց կյանքին գնետվին գրագի մեջ, գնետվին արյունցներու կուպը, բայց անով ինչ ցույց կտան իրենց հավատարմությունը եւ հնազանդությունը առաստված։ Եվ այդպես էլ եթե դերը բահեց իրենք Սետրակ Միսակ Աբեդնակովը, որպեսի անով թարցի վրա վեր կոչ ուղեր Նաբուկոդոնոսորին, որտե վերջ վերջո, ինչպես կսեր այսօրվա մեր Սամուսերքուն, «Թուն կտած եւ ողորմած ես, համբերատար ես, բարեկութ ես, գուզես որ մեղավորը դարձի կա»։ Դերը գիտե Նաբուկոդոնոսորը ով է, դերը գիտե Նաբուկոդոնոսորը ինչ ուղար։ Եվ հիմա մեզ համար զարմանալի կթվի, մեզ համար զարմանալի կթվի, թե ինչպես կրնալա Նաբուկոդոնոսորը, որ ամբողջ ժողովուրդը գոդորեց, քաղաքը այրեց, գործանեց, տաճարը այրեց, գողոպտեց, եւ հիմա Աստված դարձի հրավեր ոչ ուղի Նաբուկոդոնոսորին։ Մենք ավելի նվազն ենք, սիրելիներ, մենք մեր մեղավորության մեջ ավելի նվազ մեղավոր ենք, քան Նաբուկոդոնոսորը, որ Աստված ինչպես նաեւ գողորմի մեզ մեր յուրաքանչյուրին։ Այո, մարդկային ճապանիշով գրնալը անընդունելի է, անդրամապանական է, եւ երբեք չի համապատասխանի գարձեք Աստվածաշունչի դրվածքին, թե ինչպես Նաբուկոդոնոսորը գոդորել է հետո, գողոպտել է հետո, գործանել է հետո, դարձի կա, անգարելի է, ինչպես որ այսօրվա աշխարհի դրվածքի մեջ ղեկավարներ, պատասխանատուներ, որոնք կգոդորեն, ժողովուրդներ կգոդորեն, եւ մեկը հարցնող չկա, հաշի պահանջող չկա։ Եվ քան հանգարս ասենք, որ դերը դարձի հրավեր ուղի այդ անձին, այո, դերը դարձի հրավեր գրնա ուղել այդ անձին, բայց հարցը ուր է, հարցը այն է, որ այդ անձը ինքը անդրադառնա, որ ադիգա իրեն համար հրավեր կոչ է, որտեղ նույն այս գիրքի մեջ, Դանիելի Մարգարեոսյան գիրքի մեջ, պիտի հանդիպինք Բաղդասար թագավորին, որ այս անգամ իրեն անդրադարձավ առիթը։ Նաբուկոդոնոսորը իրեն համար պիտի դառնար օրինակը, բայց ինքը չհետևեցավ այդ օրինակին, եւ ինչ տեղի ունեցավ, նույն դեղը, նույն վայրի մեջ, նույն բաղուն Բաղդասար մերավ, եւ չունեցավ առիթը դարձի եւ ապաշխարության։ Չզարմանանք, որտեւ Աստծո գործելը եւ գործելակերպը դարօրինակ է մարդ արարածին, մարդկային ճապանիշներին։ Եվ ադորամարել այս դեպքը մեր այսօրվան Սետրակ Միսակ Աբեդնակովի, որ գրագի հնոցի մեջ են թուրս կան անվնաս, առանց վնասվելու, որպես նշան Նաբուկոդոնոսորը, որպես հրավերի գոչ Նաբուկոդոնոսորը, որպես ապաշխարության առիթ Նաբուկոդոնոսորը։ Որտեղ հաջորդող գլուխները, երբ որ հաջորդող շաբաթներում պիտի անդրադառնանք, պիտի տեսնենք, որ Նաբուկոդոնոսորը պիտի շարունակի դագաղին, իր մարդկային նկարակիրը պիտի շարունակվի, մինչև այն ամեն, որ ամբողջական, ամբողջական դարձի ու ապաշխարության այդ ճանապարհը չեն ուզած ընդունել, բռնել եւ ըստ այնը քալել, մենք պիտի ունենանք նույն այդ անգումի, իդ ոտքի գերանու անգումի, իդ ոտքի գերանու այդ վիճակը։ Եվ Նաբուկոդոնոսորը այդ մեզի ներկայացնե։ Եվ այդ օրաբարալ թեփքերը, որոնք մեզի ներկայացվին, սերներ, անձի մը ճամփով, անձի մը հետ կապված, անձի մը կյանքին հետ առնչված,
Անոնք նաև պատկամներ են, որ դեր ինքը գոգտակործե, եւ այդ անցին, եւ շրջաբադին, եւ այսօր մեզ մեն յուրաքանչյուրին։ Ոտե վերջ-վերջո ավարդին, ինչ է որ դերի մի դունենա, եթե ոչ, ասո գամքին կատարում։ Ինչ որ ասված ինքը գգամենա, ինչ որ ասված ինքը իր գամ գնե, այն է որ պետի կատարում։ Մենք հաճախ այնպես մի գարձենք, որ մեր մարդկային ծրակիրները, մեծ պետություններու ծրակիրները, երբեք ագապ չունին, կամ գարձենք անչատ վիճակներ են, ասո գամքեն։ Բայց ոչ, այդպես չէ։ Ավարդին, պիտի տեսնենք, որ ամեն ինչ մարդկային տրվածքով, մարդկային ծրակիրներով, ամեն ինչ պիտի երթա հասնի հոն ուր որ ասո գամքն է, որ իր ավարդը պիտի գտնե, իր լռումը պիտի գտնե։ Այնպես ինչպես որ էր Քրիստոսի կյանքը։ Քրիստոսի կյանքը սկսավ իր ծնունդով, մոգերու այցելությամբ, Հերովտես թագավոր իր զայրույթով, իր նախանցով, սպանելով մանուկները, չարտելով մանուկները, հետո Քրիստոսի առաքելություն, կյանքի առաքելությունը, բժշկությունը, հրաշագործությունը, քարոզությունը, եւ հանկարծ Քրիստոսի կյանքի ավարտը խաչելությամբ, թաղմամբ, որն համար շատեր զարմացան, որն համար շատեր հիասթափվեցան, բայց եկուտես, որ այդ բոլորը ավարտին, ասո կամքին համացան։ Ինչ որ գրված էր անցյալին, ինչ որ գրված էր հինգ դագարանի մեջ, այդ բոլորը նախապատրաստություններ էին քալիք ճշմարտության, որ Քրիստոսով պիտի իրականանար։ Թագավորներ իրենք հանցնարին, կառավարիչներ իրենք հանցնարին, խաչելու, չխաչելու, խաչ բարձրացնելու, խաչեն վարիչեցնելու, բայց վերջ ավարտին Քրիստոս խաչվեցավ։ Եվ անոնք շատեր հիասթափվեցան։ Ասին, այս չէ, որ մենք կսպասեինք։ Թող վարիչները խաչեն, ուրիշները բժշկեց, ուրիշները բրգեց, ուրիշները ազատեց, ինքզին թող ազատե։ Բայց խաչվեցավ, թաղվեցավ։ Պատմություն սակայն կշարունակվի երրորդ օրը հարությունը։ Նույնպես այլ այստեղ սերներ, Սետրակի Միսակի Ապետնակովի կյանքը, մանավանդ այդ կյանքի մեջ այս թրվակը, այս թեպքը, Աստված ինքը գոգտակործե, առիթ տալ, Նապոկոտոնոսորին և Նապոկոտոնոսորի նման անձերուն, որոնք եթե երբեք լսելով չեն բավարարվի, եթե երբեք լսելով չեն անդրադառնար, լսելով դարձի չեն կար, ինչպես Բողոս Առաքյալը վիճեսե, հավատք ու ուկա լսել են, լսելն ալ ասո խոսքի քարոզութեն են։ Եթե երբեք բավարար չէ լսելը, Աստված գոգտակործե դեսողությամբ, մեկ այլ ուրիշ երևույթն է ցույց տալու, եւ անով հրավեր գոչ ուղելու այդ անձին։ Եվ այսօր 2020 թվական, որ նոր ենք սկսած նոյեմբեր ամիսը, փանջի մնաց գրեթե 2 ամիս հետո, դարին գավարդի, 2020 թվականը, իր բոլոր անցուդ հարցերով, իր անորոշությամբ, հետագային ճշելու համար կշարունակի այդ անորոշությունը, այդ համաճարակը, հետագային ինչեր կսպասվի, չեն գալ գիտեր, բայց Քրիստոս կվստահեցներ, ձեր հոգիները թող չխրովին, հաստատուն մնացեք, միայն թե աղոթեցեք, աղոթեցեք, որ փորձության մեջ չինաք, աղոթեցեք, որպես այս օրերը գարջան, աղոթեցեք, եւ ասո կամքը խնդրեցեք, որտեւ ավարտին, ինչպես երիտասարդները, վստահություն ունեին, ամբողջական վստահություն ունեին, նետե մեզ գրագիրնոց, գիտենք, որ մենք պիտի ապրինք, մենք պիտի ապրինք ոչ թե պարզապես ապրելու, այլ մենք պիտի ապրինք, որպեսզի քեզի համար դառնա վկայություն։ Նետե մեզ այդ գրագիրնոցը, որպեսզի դու քո աչքերով տեսնես, ով է ամենազոր դերը։ Այսօրը նույնն է վիճակը։ Այսօրը մարդիկ մեզ գնեղեն, այսօրը մարդիկ կսպանեն, կկոտորեն, եւ մենք գիտենք, մենք գիտենք մեր մորթի վրա կստան, ամբողջ ազգը, պատերազմի վիճակի մեջ, վաղը ինչ է, չենք գիտեր, բայց չհուսահատինք, դեղի չտանք,
Այս շարնագենք, շարնագենք այս փարի բադերազմը շարնագենք, որպեսի աշխարին ծույց տանք, աշխարին ծույց տանք, ով է ամենազոր դերը, մեր գողքին կանգնած, մեր գողքին կանգնած, մեզի հետ, իր դված խոստումին համաձայն, ես ձեզի հետ եմ, միջև աշխարի ավարդը, վախճանը, բայց դերը նա եմ սպասել, որ մենք ալ իր հետ ընանք, ինք մեզի հետ է, բայց մենք ալ իր հետ ընանք։ Սիրեներ այդ բոլորի մասին խոսեցավ Քրիստոս, որպեսի իրենիները, իր աշակերտները, այլ խոսքով այսօր նաև մենք, եթե իր աշակերտներն ենք, եթե Քրիստոսի հետևորդներն ենք, սկսեմ այս բոլորի մասին խոսեցավ, որպեսի պատրաստ ընանք, անակնկալի չկանք, այլ այդ երեք երիտասարդներու նման, ամբողջական վստահություն ունենան, ամբողջական վստահություն ունենան, ինչպես Բողոս Առաքյալը ինքևս պիտեսե, ով մեզի հակառակ կրմանգենա, ուրը, գրագը, սուրը, սպանությունը, մահը, համաճարակը, ով, եւ այսօր ինչ չմնաց չրին մարդկության համար, համաճարակը, որ սարսափեցուցի մարդկությունը, համաճարակը, որ հերացուցի մարդկությունը իրարմե, հերավորություն մահեցեք, այս ըրեք, այդ ըրեք, բադերազմներ, բադերազմներում ուրեր, դնդեսական դակնապներ, անորոշություն, եվ այս բոլորի մեջ, այս բոլոր դացությանց մեջ, ինչ են գնելու, վստահություն ունենանք, բարի բադերազմը բադերազմինք, հավատ կբահենք, ընտած կավարդին հասցնենք, որտեղ գրնալ լավ, որ այս երևույթները, ինչպես Քրիստոս պիտի պատմեր Սեմնացանի արագի ճամփով, որ նեղությունները, կյանքի հոգսերը գնմանին այն փշոտ վայրի մեջ ընկած սերմին, որ այդ փուշերը պիտի խեղդեն և պիտի ճծկեն, որ այդ սերմնա ադիկը աջի, մեծնա, բդուղդա, հասկդա, ծորենդա։ Այսօր մեր հավատքը, որ ունինք, ինչպիսի վայրի մեջ է ինգած, ճամփու եզրին, որ չարը գուկա և գխլե գարնե, ինչպես թրջունները գուկան և այդ սեմնադիկը գուտեն, փշոտ դեղի մեջ, որ փուշերը գխեղտեն, մեր առօրյա կյանքի նեղությունները, դժվարությունները գխեղտեն մեզ, մեր այդ հավատքը, կամ ապարաժոտ դեղի մեջ, որ շատ խորունկ արմատչունի, որպեսի գարենա աջի մեծնա, և կամ բարարդ հողի մեջ։ Աղոթենք, իրավես աղոթենք, ինչպես Սամոս երկում գսե, սրդանց, սրդանց աղոթողը դերինք գլսե ու գպատասխանե ու գպրգե, սրդանց աղոթենք, որ այս օրերը շուտ լմնան, կարջ ընան, բդը Քրիստոս հստակ որեն ծույց տվավ, երբ մարդու որդին կա, հավատ պիտի գտնե, երբ մարդու որդիկա սերը ցամկած պիտի լա մարդոց սրդերում մեջ, ցամկած, աղոթենք սերներ, աղոթենք, որ դեր ինք ավելցնե մեր հավատքը, մեր հույսը, մեր սերը արաստված, որովհետև Աստծո բարեկամ աշխարհին դժտամի, աշխարհին բարեկամ Աստծո դժտամի, եթե Աստծո բարեկամն ենք, աշխարհը մեզ պիտի ադե, աշխարհը մեզ պիտի չսիրե, մեզ պիտի նեղե, մեզ պիտի հալածե, բայց չմտահոգվինք, քաչալերվինք, զորանանք, ամուր պահենք մեր հավատքը, բարի պատերազմը պատերազմինք, կարենանք ոչ ասել Նաբուկոդոնոսորյան, Նաբուկոդոնոսորի նման այն թագավորներուն, որոնք իրենք զիրենք կվարդատրեն, իրենց արձանը կկանգնեցնեն, այնպիսի հսկաներ կշինեն, որ աստեցություն կարծեք պանեցնեն մեր վրա, ասել համար, վաո, այս ինչ շինություն է, այս ինչ վեհություն է, այլ այնպես մպահենք մեր հավատքը, ու այնպես մթրսևորենք մեր հավատքը, որ այդ նույն Նաբուկոդոնոսորյան մտկերը, անձերը, նգարակիր ունեցող մարդիկը, քան և ասեն,
Որայս երեք երդասարդները մերժեցին թագավորին հրահանգը, ապավինելով աստուծո, որպեսի ճշմարիտ աստուծմե բացի ուրիշ աստվածներու երկրպագություն չնեն ու չպաշտեն։ Աղոթենք, աղոթենք անոր համար, մանավանդ աղոթենք մեր երդասարդության համար, մեր երդասարդության համար, այն երդասարդությունը, որ այսօր պատերազմի թաշտի մեջ, չարին թե մղված պատերազմի թաշտի մեջ, իր արյունը կհեղու, և թող որ այդ արյան գաթիլները, արիտ ըլլան, հավատքի սերմեր որպես, մեր մեջ այդ հավատքը ավելի զորացնի։ Աղոթենք։ Բահավան ամենայնի, Քրիստոս, աջ կողովանի լիցի իբերամեր, իդվե եվի կիշեր, ինստիրի տան, իկնալի ճարավար, ինը չել եվի հանդեն, զիմի երբեք սասանեցայց, և ողորմի ակո արարածոց, և մեզ բազմամեղացս։